Հայաստանում ժամանակավորապես ապրող արցախցիներից շատերն ուզում են աշխատել, բայց աշխատանք գտնելն այդքան էլ հեշտ չէ։ Տարբեր կազմակերպություններ նախաձեռնում են դասընթացներ վերապատրաստելու դիմողներին։ Պետությունն էլ փորձում է օգնել աջակցության ծրագրերի միջոցով աշխատանքային փորձ կուտակել։ Ուսուց չի աշխատանք հաստատ չի լինելու։ Առաջարկեցի գնա սեսիա։ Մենք դրանից են հրաժարվել։ Ցանկացած աշխատանք կանեմ։ Դեռ չգիտեմ ուր պետք է դիմել, ինչ պետք է անել։ Մի ամիս պատրաստումից հետո կարող են գնալ աշխատել։ Տնորենները սպասում են իրենց։ Ես Մարինե Սահակյանն եմ, Մարտակերտի շրջանի գյուղ Թալեշից։ Սեպտեմբերյան պատերազմից հետո տեղափոխվել ենք Երևան, ապրում եմ Թանաքերում և շատ եմ ցանկանում գտնել աշխատանք։ Ունեմ 10 տարվա մանկավարժական փորձ, Մադաղեսի միջնակարգ դպրոցի ուսուցիչ եմ, դասավանդելուց եմ եղել հայոց պատմություն և մասնագետի բացակայության պատճառով արդեն 4 տարի է դասավանդել եմ նաև աշխարհագրություն։ Ես Արփինե Չակմազյանն եմ, 19 տարեկան, Հադրութի շրջանից եմ, աշխարհի ամենասիրուն մեծ թաղեր գյուղից։ Ուսանողուհի եմ, սովորում եմ Արցախի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետի անգլերեն լեզու և գրականություն բաժնի երկրորդ կուրսում։ Այժմ Արցախում այլևս հապաստարան չունենալու պատճառով ստիպված կլինեմ երևի ուսումս շարունակել Հայաստանի Հանրապետությունում։ Քանի որ աշխատանքային փորձ չունեմ, ամենադժվարը հենց այդ է աշխատանք գտնելու առումով, ու ոչ միայն ես, ընտանիքի բոլոր անդամները։ Օրինակ մամաս 24 տարվա իր մասնագիտությանը նվիրված, տարբեր օլիմպիադաներում տեղեր գրաված աշակերտներ ունեցող մանկավարժա, որ ինքը բացի աշխարհագրություն դասավանդելուց դասավանդում էր իր աշակերտներին քարոզում էր հայրենասիրություն, այսօր նույնիսկ չի էլ փնտրում իր մասնագիտությամբ աշխատանք, որտև գիտի, որ կոնկրետ այս պահին այստեղ ուսուցչի աշխատանք հաստատ չի լինելու։ Արցախում մեր հայրենակիցներն իրենց ոլորտներում արդեն կայացած մասնագետներ էին, բայց հիմա հետ պատերազմյան այս իրավիճակում մինչև մասնագիտական աշխատանք գտնելը Հայաստանում պատրաստ են կատարել ցանկացած գործ։ Իմ կյանքի երազանքն է եղել մանկավարժ դառնալ։ Ես 3 տարեկանից եմ դրա մասին խոսել, ճիշտ է չեմ հասկացել այդ ժամանակ, բայց արդեն ավելի հասուն տարիքում միայն ու միայն այդ էր երազանքս։ Նույնիսկ երբ գնացել եմ ընդունելության քննություններին, ասել եմ, եթե այս բաժինը չընդունվեմ, ուրեմն ես չեմ սովորի ուրիշ բաժին։ Մեծ հաճույքով, չգիտեմ ինչ երանդով, օր ու գիշեր ես սովորել եմ։ Աշակերտների հետ աշխատելը իմ համար այդ գերագույն հաճույքն է, որ ասում են, չգիտեմ, իմ հանգստությունը ես դրա մեջ եմ գտնում, այդ երեխաների այդ անմեղ աչքերին, որ նայում ես, ու դրանից հաճույք ես ստանում, որ դու կարողանում ես քո գիտելիքը փոխանցել նրանց, ու կյանքում դրա այդ ինչ-որ մի բան չես կարելի փոխանակես, այդ ամենա աշխարհի ամենահաճելի բանն է։ Այս ընթացքում փորձել եք աշխատանք գտնել։ Դիմել ենք քաղաքապետարան, ասել են Չարենցավանի, հա, ներկապահին ազատ տեղեր չկա դպրոցներում, բայց մոտակա ժամանակներում չգիտեմ, եթե ազատ լինի, հնարավոր է ինչ-որ ձև, դեռ կոնկրետ ինչ-որ պատասխան չկա էլի գործի հետ կապված։ Ճիշտ ասած, չեմ փորձել փնտրել մանկավարժի աշխատանք, քանի որ գիտեմ, որ դա մի քիչ դժվար է ճարել, սկսել եմ պարապել անգլերեն և այս 3 ամիս այստեղ մնալով մտածել եմ այսպես, որ անպայման պետք է անգլերենի տիրապետել այստեղ աշխատանք գտնելու համար և համակարգի։ Համակարգ չի, փորձեմ գոնե, չգիտեմ, հիմա վաճառողով աշխատանքն էլ անգլերենի իմացությամբ է, մտածեմ, ճիշտ ասած միշտ երազել եմ, քանի որ դպրոցս Թալիշ միջնակարգ դպրոցում եմ ավարտել 95 թվականից մինչև 2004-ը, անգլերենի մասնակից չի եղել միշտ, բայց երազել եմ, որ ծանրաբեռնվածության պատճառով չեմ կարողացել, հիմա քանի որ ազատ ժամանակ շատ ունեմ, մտածեցի, որ երազանքներից մեկը այս դժվար պահին կարելի է իրագործել։ Ամուսինս ինքը փաստացի հայաստանցի է, ասենք ասեմ,
վիրավորվել է թե ապրիլյան պատերազմի ժամանակ, թե հիմա, կարելի ասած ինքն էլ աշխատանք փնտրում, որովհետև երբ որ վիրավորվել է իրանց թողել են կադրերի տակ, ապակենվելուց հետո նորից առաջարկել են, որ վերադառնա Մադաղես, ես ինքս եմ հրաժարվել, իսկ այստեղ ասեցին 17 տարի ծառայել եմ Մադաղես Թարիշում, ասեցին գոնե հիմա էլ չեն կարող վերադառնալ այնտեղ, առաջարկեցին գնա Սիսիան, մենք դրանից ենք հրաժարվել, այսինքն 17 տարի ծառայելուց հետո երևի աշխատանքի դուրս կմտնեմ, որովհետև կամ պետք է գնալ Մադաղես կամ Սիսիան, այս երկուսից ես հրաժարվել եմ, որովհետև չեմ կարող նորից երեխաներին տանել Արցախ, չնայած շատ եմ ցանկանում, բնականան չունենք, հետո եթե հաշվի առնենք, որ 93-ին փախել եմ, 92-ին 6 տարեկան հասակում փախել ենք ծնողներս Թալիշից, նորից փախել եմ 2016-ին 6 տարեկան այն հետագա երեխաս, որ նորից փախել ենք Թալիշից, երբ աղջիկը ծնվեց, միայն ասում մի բան եմ խնդրել, որ նա լինի մեր ընտանիքի միակը, որ պատերազմ չի տեսնի, բայց ափսոս, շատ կուզեմ, որ վերադառնամ ու հույսով եմ, որ հոգս խորքում սպասում եմ, որ ինչ-որ մի բան նենց է փոխվելու, որ իրոք գնալու ենք Արցախ, անընդհատ նայում եմ համացանցով, լինում է տեղեր, որ ասենք տենց էլեկտրոնային ուղարկում եմ տվյալները, դե ոչ մի տեղից դեռ արձագանք չկա։ Դե հիմա բոլորով ընտանիքի անդամներով բոլորս փնտրում ենք աշխատանք, ես դե բախտս մի քիչ այն առումով աբերել, որ տիրապետում եմ անգլերենին, հիմա որտեղ գնում ես, իրանք ուզում են բարտադիր անգլերենի իմացություն, դեռ կոնկրետ որևէ բան չգիտեմ, որտեվ այնքան էլ ծանոթ չեմ Երևանում, ինչ աշխատանքներ կան, ինչ կարող եմ ես անել իմ հմտություններով, աշխատանք փնտրելու փորձեր դեռ շատ չեմ արել ես ինքս, որտեվ հիմա զբաղված եմ ավելի շատ այդ համալսարանի հարցերով, պատրաստվում եմ գնալ Ստեփանակերտում քննություններից մասնակցել, որպեսզի դրանից հետո արդեն իմանամ, թե ինչ պետք է անեմ, ոնց պետք է տեղափոխվեմ Հայաստանի Հանրապետություն։ Պատերազմի հետևանքով տեղահանված եւ Հայաստանում գտնվող Արցախի գործազուրկ քաղաքացիների ժամանակավոր զբաղվածությունն ապահովելու եւ սոցիալական վիճակը մեղմելու նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաստատել է նոր նախագիծ։ Միջոցառումը նախատեսում է Արցախի գործազուրկ քաղաքացուն ընդգրկել Հայաստանի Հանրապետության համայնքներում իրականացվող վարչատրվող հասարակական աշխատանքներում եւ մեկ աշխատանքային օրվա համար վճարել 8000 դրամ, ներառյալ եկամտային հարկը եւ պարտադիր վճարները։ Ծրագիրն իրականացվելու է առավելագույնը 3 ամիս ժամկետով։ Ցանկացած աշխատանք ընտանիքիս օգնելու համար կանեմ։ Չեմ նեղվում, չեմ կոտրվում։ Հակառակը այս վիճակը ինձ ավելի է ուժեղ դարձրել, ես ավելին եմ ձգտում, որ մենք հենց ինձանից մեկը, ինձանից այդ հայրենիքի մի մասնիկն էլ ես եմ։ Ես էլ պետք է իմ ներդրումը ունենամ, որ կարողանանք ոտքի կանգնել։ Ու այդ ցանկացած աշխատանք էլ ինչ որ այդ չի լինի միայն իմ համար, իմ ընտանիքը պահելու համար, կլինի նաև իմ հայրենիքը առաջ տանելու, զարգացնելու համար։ Չգիտեմ ինչու շատ կուզեմ աշխատել պաշտպանության նախարարությունում, շատ կուզեմ աշխատեմ, դա իմ կյանքի ամենամեծ երազանքն է եղել, որ ես ընդգրկվեմ բանակի շարքերը, բայց քանի որ ես մենակ եմ եղել, այնց երեխաները փոքր էին եւ չէի կարող, վերջերս այնց որոշել էի, որ մեր զոնամասում հոգեբանի պաշտոնը թափուր էր, իմ մեջ այնց որոշեցի, որ պետք է դիմեմ եւ մտնեմ հոգեբանի այդ թափուր աշխատանքին, բայց ցավոք սրտի չկարողացա, չհասցրեցի այսպես ասած, եւ շատ կուզեմ աշխատանքի հասնել պաշտպանության նախարարությունում։ Որևէտեղ դիմել եք աշխատանքի ընդունվելու համար այստեղ Հայաստանում։ Դեռ ոչ, քանի որ ամուսնուս աշխատանքը տենց անորոշ էր, ես ոչ միտեղ չդիմեցի, ասեցի սպասենք, տեսնենք իրեն որտեղ են տեղավորում, որ որտեղ ինքը պարզամենք էլ այնտեղ պետք է գնանք։ Դեռ տենց անորոշը, սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Մի քանի օր առաջ զանգել էի
մամայիս համար հրուշակեղենի ինչ-որ արտադրամաս էր։ Այնքան լավա, որ իր մոտ էլ շատ լավ ստացվում էր հրուշակեղեն պատրաստելը։ Զանգեցի, ամեն ինչ նորմալ էր, ասեց, իրանք այնպիսի թխվածքեղենի անուններ էին տալիս, որ հենց մամայիս մոտ շատ լավ ստացվում։ Պայմանավորվել էինք արդեն, որ պետք է գնար աշխատեր, նայեր, ասեց, աշխատանքային փորձ ունեք։ Ասեց, չէ, չունեմ, ուսուցչի եմ եղել, բայց մոտ շատ լավ ստացվում։ Ու վերջ, արդեն չորացավ այդ աշխատանքը, այսպես ասած, բայց չեմ հասկանում, իրանք չգիտեն, որ գոյություն ունի աշխատանքային փորձաշրջան ասվածը, որ պետք է անցնեն այդ փորձաշրջանը, եթե հարմար չլինի, էլի չաշխատեն։ Չգիտեմ, այնպես են անում, որ մարդ մի տեսակ հիասթափվում այդ աշխատանքային փորձ չունենալու պատճառով։ Չեն թողնում, որ գնան, փորձեն, չստացվի, հա, էլի մի ուրիշ տեղ կփորձեն։ Միանգամից մերժում են։ Գիտեմ, որ աշխատանքի սոցիալական ծառայությունը այնպիսի ծրագիր է մշակել, որ հենց արցախցիները կարողանան որոշակի ժամանակահատվածում աշխատանքային փորձ ձեռք բերել, բայց դե քանի որ նոր է այդ ծրագիրը, դեռ այդքան էլ տեղեկացված չեմ ծրագրի մասին։ Դեռ չգիտեմ, ուր պետք է դիմել, ինչ պետք է անել։ Կառավարությունը հաստատել է պատերազմի հետևանքով տեղահանված եւ փաստացի Հայաստանի Հանրապետությունում գտնվող Արցախի գործազուր քաղաքացիների աշխատանքային փորձ ձեռք բերելուն աջակցության միջոցառում։ Շահառու է համարվում պատերազմական գործողությունների հետևանքով Ադրբեջանի վերահսկողության տակ անցած համայնքներում հաշվառված գործազուր քանդիսացող քաղաքացին։ Միջոցառման շրջանակներում վճարվելու է գործազուր կանձին ամսական աշխատավարձ 100 000 դրամի չափով, գործատուին գումար գործազուր կանձի աշխատավարձից հաշվարկվող հարկերի համար, գործատուի մոտ աշխատանքային փորձի ձեռքբերման գործընթացը կազմակերպող մասնագետին ամսական կտրվածքով վճարվում է գումար 34 000 դրամի չափով։ Գործազուր կանձը կարող է ընդգրկվել միջոցառման մեջ 1 անգամ 3 ամիս տևողությամբ։ Միջոցառման շրջանակներում որպես աջակցություն տրամադրվող փոխհատուցման ենթակա միջոցները փոխանցվում են գործատուի բանկային հաշվին։ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի համաձայն հստակ կարգավորված են փորձաշրջանի հետ կապված իրավահարաբերությունները, մասնավորապես երբ աշխատանքի ընդունվելիս գործատուն կամ աշխատողը առանձին կամ երկուսը միաժամանակ որոշում են, որ պետք է փորձաշրջան սահմանվի, անպայման պետք է դրա վերաբերյալ նշում արվի, ինչպես աշխատանքի ընդունման անհատական իրավական ակտի մեջ, նույն ինքը հրամանի մեջ, այնպես էլ աշխատանքային պայմանագրի մեջ, եթե կնքվում է պայմանագիր նաև։ Դա նշանակում է, որ փորձաշրջանը ներառվում է աշխատանքային հարաբերությունների մեջ, ոչ թե աշխատանքային հարաբերություններից դուրս տեղի ունեցող որևիցե համագործակցություն է գործատուի և աշխատողի միջև։ Ավելին, փորձաշրջանում գտնվող աշխատողը ունի նույն իրավունքները և կրում է նույն պարտականությունները, ինչ փորձաշրջանում չգտնվող աշխատողը, դա նշանակում է, որ նաև ունի վարձատրվելու իրավունք իր աշխատանքի համար։ Փորձաշրջան կարող է սահմանվել առավելագույնը 3 ամսով, իսկ օրենքով նախատեսված հատուկ դեպքերում նաև կարող է ավելի երկար լինել փորձաշրջանը։ Բացի դրանից, փորձաշրջան սահմանելու դեպքում անհրաժեշտ է, որպեսզի նշվեն փորձաշրջանի պայմանները, որպեսզի հստակ լինի, թե ինչ որակներ են ենթարկվելու փորձության, եթե կարելի այդպես արտահայտվել։ Աշխատողը կարող է պահանջել փորձաշրջան այն դեպքում, երբ ուզում է համոզվել, օրինակ, որ ինքը կհամապատասխանի տվյալ աշխատանքին, տվյալ պաշտոնին։ Իսկ գործատուն կարող է պահանջել փորձաշրջան, եթե ցանկություն ունի համոզվելու, որ աշխատողը ունի այն մասնագիտական գիտելիքը, որակները, որը ըստ իրեն անհրաժեշտ է տվյալ աշխատանքը կատարելու համար։ Փորձաշրջան չի կարելի սահմանել, եթե աշխատանքի ընդունվելը կազմակերպվել է հետևյալ կերպ, օրինակ, երբ որ աշխատողը հանձնել է որոշակի քննություններ, այսինքն նրա որակները ստուգվել են, ընդ որում գործատուի կողմից է կազմակերպվել այդ ամենը, այսինքն այդ քննությունը, հա, կամ որակները ստուգել է աշխատանքային, կամ փորձաշրջան արգելվում է, երբ որ խոսքը ընտրովի պաշտոնի մասին է։ Եթե դրա ընթացքում գործատուն գալիս է այն հետևության, այն համոզմունքն է ունենում, որ
Փաստորեն աշխատողը չունի այն գիտելիքային որակները, որոնք ստիրեն անհրաժեշտ են տվյալ աշխատանք կատարելու համար, միջև փորձաշրջանի ավարտը իրավունք ունի լուծելու պայմանագիրը, այդ մասին 3 օր առաջ տեղեկացնելով աշխատողին։ Ինչպես նկատեցիք, բավականին հեշտացված կարգ է պայմանագիրը լուծելու։ Սովորական կարգը պայմանագիրը լուծելու բավականին բարդ է, և այդ կարգը արդեն պետք է կիրառվի, եթե փորձաշրջանի ժամկետը անցել է և որևիցե իրավաբանական փաստ տեղի չի ունեցել կապված աշխատանքային հարաբերությունները դադարեցնելու հետ։ Այսինքն, եթե փորձաշրջանի ժամկետը անցնում է և ոչ գործատուն, ոչ աշխատողը չեն նախաձեռնում աշխատանքային պայմանագրի լուծում, համարվում է, որ փորձաշրջանն անցած է աշխատողը և դրանից հետո աշխատանքային հարաբերությունները դադարում են արդեն ընդհանուր, այսպես ասած, ռեժիմով և արդեն գործում են այն հիմքերը, որոնք որ պետք է առկա լինեն աշխատանքային հարաբերությունները դադարեցնելու համար։ Արցախցի կանանց մեծ մասն այս ամիսների ընթացքում նոր հմտություններ է ձեռք բերել, ու նրանց որոշ մասն արդեն աշխատանք ունի։ ՄԱԿ-ի արդյունաբերական զարգացման հայաստանյան գրասենյակը հնարավորություն է տալիս արցախցի կանանց սովորել և աշխատել նոր մասնագիտությամբ։ Մեր դասընթացը նախատեսված է այն մարդկանց համար, ովքեր ուզում են արտադրությունում աշխատեն, կարի արտադրությունում, այլ բացարձակապես կարել չգիտեն։ Մենք այստեղ զրոյից սովորացնում ենք բոլոր ցանկացողներին, մեկ ամսվա ընթացքում սովորացնում ենք իրենց կարել այնպիսի բարդ հանգույցներ, ինչպես վրադիր գրպաններն են, կոստյումի գրպաններն են, կլապաններ, վառատնիկների մշակում, ավերլոք, միացումներ, տարբեր տեսակի կարեր, միացումներ, զարդակարեր, ուստեղ կարող եք տեսնել, ինչ-որ զգեստի մշակում, տակի եզրի մշակում, ներքևի եզրի մշակում, նաև շրթան ենք սովորացնում տեղադրել, գոտի տեղադրել, այս բարդ հանգույցները բոլորը մենք սովորացնում ենք, ես կարող եմ ձեզ ցույց տալ ներսից, դուք տեսնեք մշակումները, գրպանների, ու մի ամիս պատրաստումից հետո կարող են գնալ աշխատել արտադրությունում։ Բոլոր այս մարդիկ, ում որ դուք հիմա տեսնում եք, մենք երկու հոգի բացակայում ունենք ափսոս, իրանք ոչ մեկը կարել չգիտեին և ընդհանրապես արտադրական մեքենայի մոտ չեն նստել ու չեն կարել։ Հիմա իրանք սովորել են արտադրական մեքենայի մոտ կարել, ավերլոքի, գիտեն թելել մեքենա, կարող են նույնիսկ ժամանակ ենք պահել, որ մեքենան շատ արագ կարողանան թելեն, այդ ամենը իրանց ուղղակի կլինի օգնություն, որպես իրանք կարողանան աշխատանք ունենան։ Սա ձեռքի տրենաժորը հատուկ նախատեսված է կարողների համար, դա գերմանական մեթոդով պատրաստված տրենաժորը, որը վարժեցնում է մատերի ճկունությունը ու արագությունը, իհարկե նաև արագությունը։ Տրենաժորից հետո մենք փորձեր ունենք արդեն, տրենաժոր օգտագործելուց հետո մեր մասնակիցները բավականին լավ են սկսում ավելի կարել, ավելի ճկունա, իրենց մատերի շարժումը ավելի ճկունա դառնում։ Այս դասընթացների մասին ինձ տեղեկացրին աշխատանք Արցախցուն օնլայն ծրագրից, ինձ զանգահարեցին, առաջարկեցին, ես էլ համաձայնվեցի, քանի որ սիրում եմ կարել, բայց այս պրոֆեսիոնալ մեքենաներով երբեք չեմ կարել։ Հետաքրքրեց աշխատանքը, եկա ու սկսեցի մասնակցել, ավելի ու ավելի շատ հետաքրքրվեցի։ Արդեն 4-րդ շաբաթն է, որ սովորում ենք, արդեն վերջին շաբաթն է, պլանավորում ենք հենց նոր տարվա տոներից հետո անցնել աշխատանքի արդեն արտադրամասերում։ Ասեցին, որ բոլոր արտադրամասներն էլ օպերատորի կարիք ունեն և սպասում են այս դասընթացի ավարտին, որպեսզի մեզանից ինչ-որ մեկը ինչ-որ մի տեղ աշխատի։ Այստեղ կան նաև կոնստրուկտորի երեկոյան դասընթացներ, համակարգչային կոնստրուկտորավորում, որ ինձ ավելի շատ է հետաքրքրում, քան կարի օպերատորի աշխատանքը։ Պլանավորում եմ հետագայում և աշխատել և երեկոյան դասընթացների մասնակցել։
Մենք անմիջապես, երբ որ հնարավորություն եղավ աշխատանք Արցախի նախաձեռնության այդ հետաքրքիր երիտասարդների հետ հանդիպել, և ուրախացանք, որ արդեն կան ցուցակ, որ մարդկանց որոշքում փնտրում է աշխատանք, մենք ամչապես հենց հաջորդ օրվանից ունենալով արդեն մշակված մեթոդոլոգիան անցանք գործի։ Այսինքն մարդիկ եկան մեզ մոտ, սկսեցին սովորել։ Հատկանշական է, որ ասեմ, արցախցիները, ես ուղղակի հիացած եմ իրենցով, դա ասավանդում է մեզ մոտ օրական 3 ժամա, որտեղ դա հաշվարկված է, որ երբ որ նոր բան է սովորացնում, շատ երկար, այսպես ասած, հոգնացնում է մարդուն և ավելի ոչ էֆեկտիվ է լինում, այսինքն 3 ժամ է նախատեսված, որպեսզի իրեն գան և սովորեն, բայց այս մարդիկ ժամանակից շուտ 2 ժամ առաջ գալիս են, նստում են, չարչարվում են, սովորում են, աշխատասեր են, նպատակասլաց են, չեք պատկերացնի ինչքան մեծ եռանդով են սովորում, սա շատ կարևոր է, մենք մեր ամբողջ թիմով հետևում ենք իրենց և ուղղակի հիացած ենք իրենց աշխատանքով, աշխատասիրությամբ և նպատակասլացությամբ, ես համոզված եմ, որ այս մարդիկ վաղը մյուսօր լինելու են, ոնց որ ասած, մեր առաջին են լավ պատրաստված կադրերը, որոնցից որտեղ արդյունաբերությունը շատ գոհ է լինելու և անդադ ուզելու են այդ տեսակ կադրեր ունենալ իրենց մոտ։ Գործատուները, անգամ մի գործատու պատրաստ է ամբողջ խմբին վերցնի, բայց մենք պետք է անպայման մտածելով, որ որտեղ որ մարդիկ ապրում են, իրենց մոտ գործարանները գնան, ապա մենք արդեն պայմանավորվել են գործարանների հետ, արդեն գործարանները տնօրենները սպասում են իրենց, ես կոչ եմ անում բոլոր մեր արցախցիներին և ոչ միայն արցախցիներին, այն մարդկանց, ովքեր որ տանն են, ունեն, չունեն մասնագիտացում, համեցեք մեզ մոտ, կարճ ժամանակում 1 ամսում կարող եք սովորել, ապահոված լինել աշխատանքով և ձեր աշխատավարձը կլինի ավելի մրցունակ, քան մնացած ոլորտում աշխատող մարդկանց աշխատավարձերը։ Կարուձևը մայրերի, իսկ արտակարգ կրթություն ծրագիրը երեխաների համար է։ Հասավանդիր Հայաստան կրթական կազմակերպությունը Արցախցի երեխաների համար իրականացնում է մի ծրագիր, որի նպատակն է վերականգնել համավարակի և պատերազմի պատճառով ընդհատված կրթական գործընթացը։ Արտակարգ կրթություն ծրագրով աշխատանք է ապահովվում նաև Արցախցի ուսուցիչների համար։ Մենք նախնական ունեցել ենք հարցազրույցներ, մինչ հարցազրույցները հեռախոսո զանգերով անհատապես խոսել ենք Արցախի ժամանած բոլոր մասնագետների հետ, ներկայացրել ենք մանրամասնորեն աշխատանքի բնույթը, խրախուսել ենք, որպեսզի դիմեն ծրագրին, նույնիսկ տեխնիկապես աջակցել ենք հնարավորինս, թե ինքնակենսագրությունների կազմման առումով, թե ընդհանրապես, եթե ցանկացած հարց է ցակել։ Եվ այսօր մենք թիմում ունենք Արցախից տեղափոխված ուսուցիչներ, որոնք որ արդեն աշխատանքի մեջ են։ Ես վերջերս եմ վերադարձել Սյունիքի մարզից, գորիսում էինք, հանդիպումներ ունեինք 2 դպրոցների հետ, ծնողների հետ հանդիպում, նախնական նշանակված, որ մենք կարողանանք լիարժեք ունենալ և ծնողների համաձայնությունը և իրենց առաջարկությունները, այսինքն փոխադարձ քննարկումների միջոցով, փորձում ենք հնարավորինս արդյունավետ միջավայր ստեղծել երեխաների կրթության ապահովման համար։ Այս պահին Արցախի ղեկավարության օրակարգում նույնպես քաղաքացիների աշխատանքի տեղավորման և վերականգնման հարցն է։ Ծրագիր ենք փորձում հիմա իրականացնել ֆինանսների նախարարության պետական եկամուտների կոմիտեի հետ համատեղ, որով գործատուները, ովքեր որ կպահպանեն բարձու աշխատողների աշխատատեղերը, մենք կփորձենք աջակցություն ցուցաբերել եկամտային հարկի չափով, ֆինանսական աջակցություն զուտ աշխատատեղի պահպանման։ Այսպիսի ծրագիր է հիմա քննարկվում, հուսով եմ շուտով կհաստատի այդ մասին, կհայտարարենք։ Հետևաբար մենք քաջալրում ենք, որ մեր գործատուները պետության աջակցությամբ նաև որևէ կրճատում չիրականացնեն։ Իսկ նոր աշխատատեղի մասով պետք է ասեմ, որ ես տարբեր հանդիպումներ եմ ունենում տարբեր ձեռներեցների, խոշոր, մանր ձեռնարկատերերի հետ, ովքեր որ տարբեր ծրագրեր առաջարկներ են անում, ես բոլորի հետ և պատրաստակամորեն հանդիպում եմ, մեր օժանդակությունն եմ առաջարկում, նրանք նաև օգտվելով առիթից կոչ եմ անում կապ հաստատել, ինչպիսի որ հմտությունների, կարողությունների, քաղաքացիների կարիք ունեք,
մեզ ասեք, մենք այստեղ վերապատրաստենք, ձեր աշխատակիցը թող գա, մեզ հետ աշխատի, վերապատրաստումներ անենք, բացեք Արցախում ձեռնարկություններ, վստահ եմ հետագայում էլ ավելի լավ պայմաններ կլինեն Արցախում բիզնես տնտեսական գործունեություն ծավալելու համար, որովհետև դա է ճանապարհ աշխատատեղ ստեղծելու։ Ինչու եմ այսպես շեշտում սա, որովհետև մենք հասկանում ենք այստեղ Արցախում, որ քաղաքական ռիսկերը, իսկ բիզնեսը գնահատում է նաև քաղաքական ռիսկը, պատերազմական իրավիճակ, դեռևս կայունության խնդիրներ, մենք դա հասկանալով այստեղ առաջարկելու ենք հետագայում քննարկման առարկա դարձնենք խրախուսող մեխանիզմներ, որոնցից մեկ, ինչպես ասացի, օրինակ պետության աջակցությամբ եկամտային հարկի չափով փաստացի վճարված ֆինանսական աջակցությունն է, որով նրանց կխրախուսենք աշխատատեղ պահպանել։ Այլ ծրագրեր նույնպես լինելու են, կան, քննարկում են, բայց ուզում եմ մեր բիզնեսմեններին, տնտեսվարողներին հորդորել Արցախում նախաձեռնություններ անել, աշխատատեղեր բացել, մենք պատրաստ ենք աջակցել աշխատուժով և կարողությունների զարգացման գործընթացում։